1918 թվականն է։ Հայ ժողովուրդը կանգնած է պատմության ամենավտանգավոր պահերից մեկի առաջ։ 1915 թվականի աղետից հետո հազարավոր ընտանիքներ կորցրել էին իրենց հարազատներին, տունն ու հայրենիքը, իսկ հիմա նոր վտանգ էր մոտենում։ Օսմանյան բանակը շարժվում էր դեպի արևելյան Հայաստան։ Երևանն ու Արարատյան դաշտը վտանգի տակ էին։ Եվ թվում էր հայ ժողովրդի համար պայքարելու տեղ այլևս գրեթե չէր մնացել, բայց հենց այդ պահին տեղի ունեցավ մի բան, որը փոխեց պատմության ընթացքը։ 1918 թվականի մայիսին հայ ժողովուրդը կանգնեց ոտքի։ Սարդարապատ, Բաշապարան, Ղարաքիլիսա։ 3 ճակատամարտ, որոնց հետևում կանգնած էր մեկ նպատակ՝ թույլ չտալ, որ հայկական վերջին հենարանը կործանվի։ Այդ օրերին բանակի կողքին կանգնեցին կամավորներ, աշխարհազորայիններ, գյուղացիներ, ուսուցիչներ, ուսանողներ եւ հասարակ քաղաքացիներ։ Նրանք բոլորը գիտակցում էին մեկ բան. եթե պարտվեին, վտանգի տակ էր դրվելու ոչ միայն տարածքը, այլև հայ ժողովրդի ապագան։ Սարդարապատում հայկական ուժերը կարողացան կանգնեցնել Օսմանյան բանակի առաջխաղացումը։ Բաշապարանում նույնպես հայերը դիմադրեցին եւ թույլ չտվեցին հակառակորդին հասնել Երևան։ Ղարաքիլիսայում հայկական ուժերը ծանր մարտեր մղեցին, ցույց տալով, որ հայ ժողովուրդը դեռ կարող էր պայքարել։ Եվ հենց այս օրերի պայքարն ստեղծեց այն հնարավորությունը, որի մասին շատերը գուցե չէին էլ համարձակվում երազել։ Անկախ Հայաստանը կարող էր իրականություն դառնալ։ Եվ եկավ 1918 թվականի մայիսի 28-ը։ Թիֆլիսում Հայոց ազգային խորհուրդը հայտարարեց Հայաստանի Հանրապետության ստեղծման մասին։ Դարերի ընդմիջումից հետո հայ ժողովուրդը կրկին ունեցավ անկախ պետականություն։ Սա պարզապես հերթական քաղաքական իրադարձություն չէր։ Սա պատմական շրջադարձ էր։ Մի ժողովուրդ, որը անցել էր պատերազմների, ցեղասպանության, տեղահանության եւ անասելի դժվարությունների միջով, կրկին ստեղծում էր իր պետությունը։ Բայց անկախություն հռչակելը մի բան էր, իսկ պետություն կառուցելը բոլորովին ուրիշ։ Նոր Հայաստանը ծնվեց ծայրահեղ ծանր պայմաններում։ Տնտեսությունը քայքայված էր, սննդի պակաս կար։ Հազարավոր գաղթականներ օգնության կարիք ունեին, հիվանդություններ էին տարածվում։ Եվ այս ամենի հետ մեկտեղ երկիրը պետք է պաշտպանվեր արտաքին վտանգներից։ Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետը դարձավ Հովհաննես Քաջազնունին։ Նրա գլխավորած կառավարությունը պետք է գրեթե զրոյից ստեղծեր պետական կառավարման համակարգ։ Պետք էր ունենալ բանակ, պետք էր կազմակերպել պետական հիմնարկներ, պետք էր կարգավորել տնտեսությունը, պետք էր օգնել որպերին ու գաղթականներին։ Եվ ամենակարևորը, պետք էր պահպանել նորաստեղծ հանրապետությունը։ Երևանը դարձավ նոր պետության կենտրոնը։ Քաղաքը փոքր էր եւ ուներ բազմաթիվ խնդիրներ, բայց հենց այստեղ էր ձևավորվում հայկական նոր պետական կյանքը։ Հայաստանն ուներ նաեւ իր դրոշը՝ կարմիր, կապույտ, նարնջագույն։ Այս 3 գույները դարձան առաջին հանրապետության խորհրդանիշը եւ հետագայում պահպանվեցին նաեւ անկախ Հայաստանի պետական դրոշում։ Բայց նոր պետությունը միայն դրոշով ու կառավարությամբ չէր սահմանափակվում։ Հայաստանը փորձում էր դառնալ ժամանակակից պետություն։ 1918 թվականի օգոստոսի 1-ին գումարվեց Հայաստանի Հանրապետության խորհրդարանը։ Ընդունվում էին օրենքներ, կազմավորվում էին պետական կառույցներ, զարգանում էր կրթությունը, հիմնադրվեց համալսարան։ Եվ նույնիսկ այս ծանր պայմաններում Հայաստանը փորձում էր կառուցել ոչ միայն ներկան, այլև ապագան։ Սակայն երկրի առջև կանգնած խնդիրները հսկայական էին։ Հայաստանը շարունակում էր մնալ պատերազմի եւ միջազգային բարդ հարաբերությունների կենտրոնում։ 1918 թվականի հունիսի 4-ին ստորագրվեց Բաթումի պայմանագիրը Հայաստանի Հանրապետության եւ Օսմանյան կայսրության միջև։ Հայաստանի տարածքը փոքր էր, իսկ հնարավորությունները սահմանափակ, բայց ամենակարևորն արդեն տեղի էր ունեցել։ Հայաստանը անկախ պետություն էր։ 1919 թվականը որոշ չափով ավելի կայուն ժամանակաշրջան դարձավ։ Պետությունը շարունակեց ամրապնդվել։ Վարչապետները փոխվում էին։ Կառավարությունը փորձում էր լուծել երկրի բազմաթիվ խնդիրներ։ Ալեքսանդր Խատիսյան, Համո Օհանջանյան, Սիմոն Վրացյան։ Այս անունները կապված են առաջին հանրապետության պետական կառավարման տարբեր փուլերի հետ։ 1918 թվականի մայիսի 28-ին Հայաստանի կառավարությունը Հայաստանը հռչակեց անկախ եւ միացյալ հանրապետություն։ Այս հայտարարությունը արտահայտում էր հայ ժողովրդի միասնական եւ անկախ Հայաստանի գաղափարը, բայց առաջին հանրապետության կյանքը երկար չտևեց։ 1920 թվականը դարձավ ամենածանր փորձություններից մեկը։ Սեպտեմբերին սկսվեց հայ-թուրքական պատերազմը։ Հայկական բանակը ծանր վիճակում հայտնվեց։ Կարսի անկումը լուրջ հարված հասցրեց հանրապետությանը։ Միաժամանակ տարածաշրջանում աճում էր խորհրդային Ռուսաստանի ազդեցությունը։ Հայաստանը հայտնվեց չափազանց բարդ իրավիճակում։ Երկիրը ստիպված էր միաժամանակ դիմակայել եւ ռազմական եւ քաղաքական ճնշումների, եւ եկավ 1920 թվականի դեկտեմբերը։ Հայաստանի առաջին հանրապետությունը կանգնած էր իր գոյության վերջին օրերին։
Դեկտեմբերի 2-ին Երևանում ստորագրվեց համաձայնագիր, որի արդյունքում Հայաստանի Հանրապետությունը դադարեց գոյություն ունենալ որպես անկախ հանրապետություն։ Խորհրդային իշխանությունը հաստատվեց Հայաստանում, այսպիսով ավարտվեց առաջին հանրապետության պատմությունը։ Ընդամենը մոտ 2.5 տարի, շատ կարճ ժամանակ պետության պատմության համար, բայց այդ 2.5 տարիները փոխեցին հայ ժողովրդի պատմությունը, որովհետև 1918 թվականին տեղի ունեցավ մի բան, որը հնարավոր չէր ջնջել։ Հայ ժողովուրդը կրկին ապացուցեց, որ կարող է ստեղծել անկախ պետություն։ Առաջին հանրապետությունը չկարողացավ երկար գոյատևել, բայց նրա գաղափարը չմահացավ։ Անկախության գաղափարը շարունակեց ապրել սերունդների մեջ, եւ տասնամյակներ անց 1991 թվականին Հայաստանը կրկին դարձավ անկախ հանրապետություն։ Այսօր, երբ տեսնում ենք Հայաստանի դրոշը, պետք է հիշենք, որ դրա հետևում մի ամբողջ պատմություն կա։ Սարդարապատի մարտերը, Բաշապարանի դիմադրությունը, Ղարաքիլիսայի ծանր օրերը, 1918 թվականի մայիսի 28-ը եւ մի ժողովուրդ, որը ամենածանր պահին կարողացավ ոտքի կանգնել։ Հայաստանի առաջին հանրապետությունը միայն անցյալի պատմություն չէ, այն հիշեցում է, որ պետականությունը երբեմն ծնվում է ամենածանր պայմաններում, եւ երբ թվում է, թե ամեն ինչ կորած է, պատմությունը կարող է դեռ նոր էջ բացել։ 1918 թվականի մայիսի 28-ը պարզապես ամսաթիվ չէ, դա այն օրն է, երբ հայ ժողովուրդը կրկին հայտարարեց աշխարհին. մենք ունենք պետություն, մենք ունենք հայրենիք եւ մենք շարունակելու ենք ապրել։ Եթե ուզում եք բաց չթողնել Հայաստանի պատմության ամենակարևոր ու ամենահետաքրքիր էջերը, բաժանորդագրվեք Armenia History-ին, որովհետև մեր պատմությունը պարզապես անցյալ չէ, մեր պատմությունը մեր հիշողությունն է, մեր ինքնությունն է եւ մեր պատմությունը պետք է իմանանք, որպեսզի երբեք չմոռանանք, թե որտեղից ենք եկել։